Ես ուղղակի ասեմ, ինչ ձեր ենք հիմա անելու, որպեսզի ավելի մեզ համար էլ կազմակերպված լինի, ես դեռ երկու խնդիր եմ, երկու հարց եմ ասեմ, ուրեմն առաջինը դա մի խումբ էլ իհարկե լինելու է, որ իրավական հարցերով զբաղվել, ուղղակի քան որ մեին մենին նախաճաշարան զբաղվել, ես շատ եմ ծանոթ, ինքը որպես խորհրդատու է զբաղվել, որտեղ ինքը ժամանակի առումով չի կարող լրիվ տրամադրի, դրա համար ես ուղղակի քնտրեի, որ ունի իրավաբանները ծանոթ է քննադատավարի կամ թեկուզ ոչ շատ մոտիկ է բնակավարի, որտեղ իրավաբանների խնդիրներ, մենք իրավաբանի խնդիր լուրջ ունենք, ասեն մենք այսօր ինչ որ անում ենք իրավական առումով, հիմնականում մեր խմբին օգնում է խաչատրյան մերին, իսկ ինքը մենակ ուղղակի չի ասում, որ ինքը մի 3 տարբեր տեղեր էլ աշխատում եւ զբաղվում, դա ինքը ֆիզիկապես չի ասում, դա եթե կան այդ ձեր մարդիկ, որ անպայման գրանցվում, նաեւ եթե ունեն ծանոթներ այն շրջապատում, որոնք կուզենան աջակցել, նույնպես մասնակցեն։ Շատ դից ենքան գործեր կա։ Բայց ինչ էի գուզում դուք էլ դիմեք, եթե արդեն դիմեք։ Ինչի՞ վերաբերյալ դա։ Գործերի համար պետք է միշտ։ Այսինքն գործընթացի ժամանակ անդադար իրավաբան պետք է գալիս։ Մենակ հադարան դիմելու համար պետք չի իրավաբանը։ Պետք է ինքը։ Ինչի՞ նորից ցանց։ Ինչ չեմ, ի՞նչ։ Դուք աշխատանքի ծավալը որ պատկերացնեք, դուք կզգաք իրականում քիչ է։ Դրա համար մեզ ինչի՞ այս ռեսուրսը ինչի՞ է պետք մարդկային ռեսուրսը, որովհետեւ այն եմ ասում, համակարգ հասկանալու իր դեմ կա լուրջ մարդկային ռեսուրս, որը պատրաստ է իր իրավունքների համար պայքարել, այդքան բան, դա է հիմնական նպատակը։ Ուրեմն մյուսը, որը էլի ասեմ, որովհետեւ մենք քննարկում ենք նախ քննել որ հետո ուսենք որ ցանկություն ունենա որ խմբային տեսնում են կամպանան գրանցվի, ու երկրորդ մասը, որ մենք մի դես նախնական մի հատ քննարկենք, որտեղ մենք ըստ էության հիմա ուղղակի ինքը նախաձեռնությունն է, որը քաղաքացիների կողմից ծեսած նախաձեռնությունը, նախաձեռնությունը հարցիսների եւ այլն, որը փորձում է մարդկանց ներգրավել, բայց մենք ենք հասկանում, որ ինքը այդ մակարդակով այն ռեսուրսը չի ունենա, որովհետեւ կարողանա իր բոլոր այդ նպատակներին կամ արդյունքներին հասնել։ Հիմա մենք մոտավորապես մտածում ենք, որ իրեն պետք է ինչ-որ ժամանակական ցածք, հետո ռեսուրս ունենալուց հետո արդեն մարդկային այդ և գիտելիքային և մասնագիտական ռեսուրսներից հետո նաև իրան ինչ-որ իրավաբանական կարգավիճակ կա, որը իրեն թույլ կտա, ասենք ինչ-որ նաև ֆինանսական բաների միջոցով, հա, ստացած օգնությունների կամ ուղղագրություն միջոցով իր հետ գործնությունը կազմակերպել, որտեղ բազմաթիվ խնդիրներ կա, հասկացած տարբեր տեղեր այցելություններից, վերջացրած ասենք վճարովի հետազոտություններ կատարելու համար, որտեղ շատ դեպքերում մենք չենք կարող հստակ մասնագիտական ներկայացնենք մասնագիտական տվյալներ կամ հետազոտության հարցերը, որտեղ ոչ մեկը չի վճարում դրա համար, որովհետեւ այդ մարդիկ կատարեն այդ հետազոտությունը, իսկ ասենք լաբորատորիաները կամ մասնագետները իրանք գումար են ուզում վերջո դրա համար, որովհետեւ առանց դրա ուղղակի չեն կատարի։ Դրա համար մենք ուղղակի մտածում ենք գաղափար կա այնպեսի, որ մենք ի վերջո ունենանք հիմնադրամ, այսպես ասած, որը կստեղծի ասենք համայնական ճակատագրից հիմնադրամ հնապապանական, որի միջոցները կօգտագործվեն այս նպատակների համար, ասենք որոշումը, հա, ասենք այս գումարը արժի տրամադրել այս գործողությունը կատարելու համար, կամ այս հետազոտությունը կատարելու համար, եւ այդ ֆինանսական աջակցության միջոցով ինքը ավելի ոնց որ կստանա ավելի հստակ տեսք եւ կարողանա նաեւ որոշակի գործողություններ ավելի ռեալ կատարել։ Մենք այդ որպես առաջարկենք ներկայացում, բայց նաեւ ուզում ենք հասկանալ մարդիկ ոնց են նայում այդ գաղափարին ընդհանրապես, ասենք որը մի մասը կա, որ ասում են չէ, պետք չի ոչ մի իրավական բան ունենալ, ստատուս, հա, այսպես ասած, իրավական ստատուսը, որ դու արդեն պատմես մեզ եւ հարկային դաշտ եւ մի մասը ասում ենք պետք է ուղղակի մնա նախաձեռնություն որպես քաղաքացիական առնվում, բայց մենք հասկանում ենք, որ այդ մակարդակով մենք երի կանենք, բայց այն արդյունքներին երևի չենք կարող հասնել, դրա համար մենք առաջարկում ենք, որ ինքը ունենա ամեն դեպքում հիմնադրամ, որը այդ եւ իրավական ստատուս ունենա եւ նաեւ ինչ որ ձեւ կարողանա ֆինանսական միջոցներ հայտայտել այդ գործնությունը ամբողջովին, այն գործընթացը, այն մասը, որ ֆինանսները պահանջում, հա, դրանք դրանք անելու համար։ Այդ է թեմայով ուզում եմ, որ ձեր կարծիքները նաև այդ թեմայով լասեիք, որպեսզի դրա հիմնվա վրա ասենք մենք որոշակի ժամանակական տաս